Razmik.net-ը պատասխանատվություն չի կրում ծրագրի բովանդակության, հայտարարությունների և գովազդների համար։ Բարի երեկո հայրգլայնակիցներ, ուրեմն այս հաղորդումը չեմ ասի արտակարգ է, բայց հնարավոր է, որ հետագայում ամեն կիրակի առավոտից բացի և ուրբաթ օրը կրկնելություն բացի ստեպ առ ստեպ տարբեր առիթներով ես ելույթ ունենամ 26-րդ ալիքի AMGA հաղորդաժամով, որը ասենք անջատված կլինի ընդհանուր այն թեմաներից, որը առավոտը վարում է ամեն օր ժամը 10-ից մինչև 11 առավոտյան։ Դուք հիշում եք, որ վերջի հաղորդում ուրբաթ օրը նվիրված էր հայոց այբուբենի և ատոմի միջուկի և էլեկտրոնների միջև եղած կապը և այլ գաղտնիքներ, որը հետագայում կպարզվի երկուշաբթի օրը։ Բայց ուրեմն այսօր այդ թեման, որովհետև դուք բոլորդ կիրակի օրը մի մասը նույնիսկ չի լսել, մենք կտանենք այս ուղղությամբ, այսինքն թե այսօրվան ասենք նման կլինի արտառոց մի վերնագրի, թե ինչին հավատաս։ Խոսքը վերաբերվում է արդեն ապրիլի 24-ից մինչև այսօր կուտակված այն նյութերի քննարկմանը, որը որ կուտակվել էր այս ամսվա ընթացքում, փաստորեն անցանք մի ամիս ապրիլի 24-ից հետո եւ աշխարհում բավականին քայլեր եղան ցեղասպանության, պահանջատիրության դեմ կամ օգտին։ Այսպես դեմն ու օգտին քվեարկելու ժամանակ մենք իհարկե շփոթմունքի մեջ կարող ենք հայտնվել, որտեղ չգիտենք որն է դեմ, որը օգտակար, դրա համար այսօրվա քննարկումը կլինի հավատալ թե չհավատալ կամ ինչին հավատալ կամ ինչ անել, այսինքն եթե մեկ ծրագիր պետք է առաջնորդվի, որ հասկացվի, որ մենք գտնվում ենք փակուղում կամ որևէ բան անարդյունավետ է, ուրեմն մենք այդպես էլ կանենք։ Այսօր ուրեմն մենք կքննարկենք մեկ ամիս առաջ ապրիլի 24-ից մինչև այսօր, մայիսի այսօր 21-ն է, ես իհարկե դա ասում եմ, որտեղ չեմ կարող թեմաներից մեջ մտցնել այսպիսի հաղորդումները, բայց պարտավոր եմ գոնե ամիսը մեկ անգամ ձեզ հետ կիսվել հայոց պահանջատիրության ցեղասպանության հետ կապված։ Ցեղասպանությունը այսօր էլ շարունակվում է եւ նաեւ ցեղասպանության հետևանքների վերացման գործում այսօր էլ շարունակվում է, ասենք եվրոպական մի շարք երկրների քվեարկությունները ցեղասպանությունը կոչել հանցագործություն, պատժել եւ այլն, ինչպես Ֆրանսիան, Բելգիան են այդ ուղղությամբ աշխատում, արդեն 17 երկիր ընդունել են հայոց ցեղասպանությունը, բավականին մեծ նահանգներ թվով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ամերիկայի Սենատը կամ Կոնգրեսը այդ հարցը դեռ չի կարողանում քննարկել, կան թուրքական հետաքրքրություններ, լոբբի, մենք գտնվում ենք ինչ որ ճանապարհի վրա, որ կռվում ենք այս ուղղության հետ առնչված, դրա համար ինչին հավատասը մեզ համար պետք է լինի այնքան իրական, որ մենք պետք է այսօր ձեզ հետ միասին քննարկենք, թե ուր ենք գնում, արդյոք ճանապարհը ճիշտ է, որի վրա ընթանում է հայոց պահանջատիրությունը, արդյոք մենք տեղ կհասնենք որևէ հանգրվանի։ Ուրեմն որպեսզի այս բոլորը ձեր առջև վերջի տվյալներով լինի հաշվեկշռի մեջ, այսինքն եւ դրական քայլերը, եւ բացասական քայլերը, եւ կշռքի վրա դրվի այս ամենը, եւ գնահատվի արդյոք դրականն է ավելի առաջ, թե բացասականը։ Արդյոք դրականը նրա համար չէ, որպեսզի բացասականը կատարի իր գործը, որպեսզի ցավազրկում ստացվի մեզ համար։ Ուրեմն խորենք կմտածենք այս ուղղությամբ ելք գտնելու ակնկալիքով։ Ուրեմն հայոց ցեղասպանությունը, պահանջատիրությունը, ինչին պետք է մենք հավատանք, ով ուր է տանում մեզ։ Ուրեմն որոշ հիմա ձեզ կտեսա ցուցադրվի մի տեսագրություն, դրանից ամենաթարմ տպավորությունների տակ մենք սկսենք կիսվել այս թեմայի շուրջը։ Խնդրում եմ, եթե տեսանյութը պատրաստ է, ապա ցուցադրեք այդ նյութը, ուշադիր հետևեք նյութին։
11-րդ դարում էլ ցեղասպանությունը շարունակվում է։ 1923 թվականին Նախիջևանը բռնակցվեց նորահայտ Ադրբեջանի Սովետական Հանրապետության։ Խորհրդային 70 տարիների ընթացքում Նախիջևանը նախ դատարկվեց բուն հայ բնակչությունից, հետո երկրամասը բնակեցվեց ադրբեջանցիներով։ Տարածաշրջանի մշակութային հարուստ ժառանգությունը հոգս ու գլխացավ դարձավ Բաքվի համար։ Մինչև այսօր էլ շարունակվում է քրիստոնեական քաղաքակրթության հետ դաժան հաշվեհարդարը։ 1998-2005 թվականների ընթացքում իսպառ վերածվեցին ջուղայի նշանավոր խաչքարերը։ Հայկական կողմը ահազանգ-ահազանգի հետևից հնչեցեց միջազգային կազմակերպություններում՝ ICOMOS, ՅՈՆԵՍԿՕ, ՄԱԿ, որոնց իմիջիայլոց անդամագրվել է Ադրբեջանը եւ 1993-ին իր ստորագրությունը դրել է կոնվենցիայի տակ եւ պարտավորվել օգնություն տրամադրել համաշխարհային մշակութային ժառանգությանը սպառնացող վտանգների դեմն առնելու համար։ 21-րդ դարի մշակութային առաջին ցեղասպանության այս կադրերը նկարահանվել են 2005 թվականի դեկտեմբերի 14-ին հին ջուղայի 400 տարվա պատմություն ունեցող գերեզմանատան։ Իրագործողները ադրբեջանական բանակի զինվորներն են։ Որի հրամանատարներից մեկը իմիջիայլոց սա է։ Որը Բուդապեշտում ՆԱՏՕ-ի ռազմական ակադեմիայում ուսանելու ժամանակ հայ սպային քնած տեղը կացնով մորթելու համար այսօր կանգնել է միջազգային դատարանի առաջ։ Կովկասի մուսուլմանների հոգևոր առաջնորդ Ալլահ Շուքուր Փաշազադեի պատասխանը ամենայն հայոց կաթողիկոսին առանց մեկնաբանության։ Հարգելի կաթողիկոս, մեր նախնիները, ալբաները դեռ 4-րդ դարում ընդունել են քրիստոնեությունը, որն իր հետքն է թողել նրա հոգևոր եւ նյութական մշակույթի վրա։ Նախիջևանում պահպանվող բազմաթիվ հուշարձաններն այդ շրջանին են վերաբերում, որոնք առանց բացառության գտնվում են պետության հոգացության ներքո եւ դրանց պահպանության համար կիրառվում են բոլոր միջոցները։ Ինչին հավատաս։ Իմիջիայլոց ադրբեջանցիները հայատար հուշարձանները շփոթել են դեռ անհայտ ալբանական գրերի հետ։ Կացնահար հայ սպայից մինչև կացնաջարդ այս խաչքարերի պատասխանը մի բառ է միայն՝ վանդալիզմ։
շարունակում ենք հաղորդում, ուրեմն դուք տեսաք այս տեսանյութը, որը որ ամենաթարմ ցեղասպանության մի վառ օրինակ է, որտեղ ոչնչացվում է մի ազգի ժողովրդի պետականության մշակութային կոթողները, այսինքն եթե ուզում եք ոչնչացնել ազգը, ապա ոչնչացրեք դրա մշակութային պատմությունը, եւ նա այլևս անկարող կլինի հիշողը հիշելու, վերականգնվելու եւ այլն։ Ջուղայի գերեզմանակարերի վերականգնման համար, որպեսզի մենք եւս մեկ հազարամյակ շարունակենք մեր սերունդներին հաղորդակից դարձնել այս, բացի այս ֆիլմից, որը որ դուք տեսաք, ոչինչ չի մնացել, այսինքն մենք հետագայում հնարավորություն կամ մեր սերունդները հնարավորություն չեն ունենալու առնչվելու այս մշակութային կոթողների հետ, որը մեզ ժառանգվել էր մեր նախահայրերից։ Ուրեմն այս տեսանյութը այսօրվա թեմայի շուրջ առնչված բավականին մտածելու առիթ է տալիս։ Ինչին հավատալ։ Հավատալ, որ ադրբեջանցիները կոչնչացնեն հայկական մշակույթի կոթողները մինչև վերջ, դրան մենք պարտավոր ենք հավատալ։ Ուրեմն դրա շուրջը այլ կարծիք լինել չի կարող։ Ինչպես տեսակ, մուսուլմանական առաջնորդի նամակը մեր կաթողիկոսին արդեն դա հաստատում է։ Հետևաբար այսօրվա միակ հավատքը, որ դա տեղի կունենա, անշուշտ դա է, որ կոչնչացնեն տարածքաշրջանի այն բոլոր կոթողները, որոնք գտնվում են այդ պետության, այդ ժողովրդի տրամադրության տակ։ Կենթանի օրինակ, վառ դուք տեսաք Ջուղայի խաչքարերի ոչնչացումը, որը ավարտվեց 2005 թվականի դեկտեմբերի 14-ին։ Ուրեմն ինչ միջոցառումներ արեցին հայկական կողմի ներկայացուցիչները։ Հավատալ, որ Ոսկանյանը գրեց ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախագահին, որ Ադրբեջանը, որը 1993 թվականին միջազգային այդ կոնվենցիայի տակ իր ստորագրությունն է դրել, պահպանել ցանկացած մշակութային կոթող խախտել է այդ պայմանագիրը։ Ինչ սանկցիաներ կամ ինչ միջոցառումներ են սպասվում այն երկրին, որը խախտում է միջազգային պայմանագիրը։ Դուք գիտեք, որ այդ միջազգային օրենքները շատ խիստ են, նման դեպքերում պետք է որ առաջինը ՆԱՏՕ-ի զորքերը հայտնվեին որպես պաշտպանություն միջազգային համամարտկային մշակութային կոթողների, ոչ թե հայտնվեին իրանական հարցի կամ ժողովրդավարության կամ միջուկային նյութի արտադրության համար, այլ պարտավոր էին հարցը դրվել ՄԱԿ-ի մեջ քննարկման եւ կարծես թե եթե այդ հարցը դրվել քննարկման, որևէ պետություն չէր համարձակվի դեմ քվեարկել նման վանդալիզմի ակտ կատարող ժողովրդին պատժելու կամ որևէ անվտանգության խորհրդի անդամ պետություն վետո չեր դնի դրա նկատմամբ։ Պարզապես այս հարցը չդրվեց։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, որ հավատալ նրան, որ ՄԱԿ-ը կամ որևէ հայանպաստ գործողություն կարող է միջազգային ճանաչում ստանալ երբևիցե, երևի ասենք ոչ։ Ուրեմն հավատալ նրան, որ Ադրբեջանը կոչնչացնի մեր մշակութային կոթողների իր տարածքում գտնվող, այո։ Երբևէ միջազգային հանրությունը ուշադրություն կդարձնի դրան, իհարկե կարող ենք ասել, որ ոչ։ Հետևաբար արտաքին գործերի նախարարության նման, ասենք նամակագրությունը պահանջի ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախագահին կարծես թե սառույցի վրա է գրվում եւ սրա հետեւը ինչ որ մի բան կա, իհարկե դա չենք քննարկի։ Միայն հիշեցնեմ, որ վերջի շրջանում Հայաստանից լսվում են, որ հայոց ցեղասպանության հարցը, հայոց պահանջատիրությունը պետք է դրվի Հագայի միջազգային դատարան եւ ներկայացված նյութերը որքան էլ աղքատիկ, թալանված,
փաստագրական տվյալների բացակայության պատճառով այդ դատը կշահվի։ Ուրեմն այս դատը շահելու միակ ճանապարհը դատարանն է։ Իսկ դատավորներին կաշառել դրամով կամ ինչ որ ձևերով իհարկե մեզ խորհուրդ չի տրվում, որովհետև եթե բանը հասավ դրամի եւ կաշառքին, մենք պարտված ենք։ Մեր կողմն է արդարությունը եւ նրանք, որոնք որ կհարգեն մարդու իրավունքները երկրի վրա եւ հետագայում իրենց սերունդների բարոյականության վերաբերյալ այսօր կմտածեն, արդյոք կապրեն նրանք այս երկրի վրա, թե ոչ։ Ուրեմն ճանապարհ դեպի Հագայի դատարան, նյութերը Հայաստանից այս ուղղությամբ արդեն շարժում է սկսվել։ Սա ճիշտ ճանապարհն է, պետք է որ հավատալ սրան, որովհետև Ֆրանսիայի ցեղասպանության ընդունումը, Կանադայի ընդունումը, Բելգիայի ընդունումը, եվրոպական մնացած երկրների ընդունումը իրենց խորհրդարաններում եւ ասենք տարածքային պատժամիջոցների հաստատումը հայոց ցեղասպանության համար, դա պարզապես մի երևույթ է, որը ոչինչ չի տա, նույնիսկ եթե Թուրքիան ընդունի հայոց ցեղասպանությունը, որովհետև դրանից հետո իրավաբանական պահանջատեր չկա դրա վերաբերյալ, այսինքն իրավաբանական դեմք, որը պետք է դնի այս հարցը որպես պահանջատիրություն։ Այն կազմակերպությունները, որոնք փորձում են հանդես գալ նման երևույթներով, պետք է նրանց վրա մի փոքր տարակուսել եւ հասկանալ, որ պարզապես նրանք չեն ներկայացնում իրավաբանական այն դեմքը եւ զբաղվելը դրանով պարզապես սիրողական է։ Ուրեմն Հագայի դատարան եւ դատավորների որոշում, ինչպես ասենք Նյուրնբերգյան ռազմական տրիբունալը որոշեց, ինչպես Հագայի դատարանը որոշեց Հարավսլավիայի նախագահի Սերբիայի ցեղասպանության ակտը եւ նրան ուղղակի բանտարկեց, իհարկե նա մինչև դատի որոշումը չհասավ, որովհետև մահացավ բանտում, եւ Հագայի դատարանի որոշումները, որոնք միջազգային ուժ ունեն, գործադիր ուժ եւ դատական ուժ, ոչ թե սենատներում կամ խորհրդարաններում ընդունված օրենսդիր իշխանությունների որոշումները ուժ ունեն, դրանք ուժ չունեն, որովհետև դրանք վերաբերում են լոկալ իրենց տարածքներին եւ հայ ժողովուրդը դրանից ոչինչ չի շահի։ Իսկ միջազգային իրավաբանական ուժ ունի Հագայի դատարանը եւ Հագայի դատարանը կարող է պարտադրել ցանկացած պետության կատարել այն, ինչ որ պետք է միջազգային օրենքներով։ Ուրեմն ՄԱԿ-ը, որը ստեղծել է Հագայի դատարանը, նրա դատական իշխանությունն է, ինչպես գիտեք, պետության մեջ կա օրենսդիր իշխանություն, գործադիր իշխանություն եւ դատական իշխանություն։ Դատական իշխանության որոշումները բեկանելի չեն եւ օրենսդիր իշխանությունը, որը մշակել է Հագայի ամբողջ դատավարական ակտը եւ տվել է ի գործողություն, գործադիր իշխանություններ դրանք միջազգային զինված ուժերն են կամ ոստիկանությունն է, որոնք գնում են պատժելու ի կատարածելու այն որոշումները, որը դատարանը կորոշի, ինչպես սովորական դատարանում ոստիկանն է վերցնում եւ բանտարկում։ Ուրեմն դատարանը կորոշի հայոց պահանջատիրության եւ նյութական եւ բարոյական եւ մնացած հարցերը։ Մեկ այլ ճանապարհ չկա։ Իսկ նրանք, որոնք որ զբաղվում են հայոց պահանջատիրությամբ եւ ինչին հավատաց հարցմանը, մենք նրանց առջև կդնենք իրենց սրտից բխած, զգացմունքներից բխած, այսինքն այնպիսի հարցեր այսօր, որպեսզի իմանանք, արդյոք նրանք այնպես չեն մտածում կամ այնպես չեն գործում, ինչպես ասենք Ադրբեջանի մուսուլմանական առաջնորդը, որը կնքված թղթեր է ուղարկում, հիմնավորում է ինչ-որ բաներ։ Արդյոք այս միջոցառումները մեզ պարզապես հերթական թմրեցուցիչներ չեն,
որոնք պարզապես հետաձգում են իրական դատարանի որոշումները։ Այս ուղղությամբ մենք ունենք միջոցներ, իհարկե, ստուգելու նրանց, որոնք որ ցավում են հայոց պահանջատիրության, ցեղասպանության եւ զբաղվում են դրանով, եւ նրանց առջեւ կդնենք որոշակի պարտավորություններ, ոչ դատական, այլ օրենսդրական ակտեր, որոնք կծնեն հայոց պահանջատիրության մեկ այլ մայրուղի, որը կլինի թեկուս ժամանակավոր, բայց կարող է գալ փոխարինելու մինչև պահանջատիրության դատական օրգանների որոշումը Թուրքիայի նկատմամբ կամ հանցագործության բացումը։ Ուրեմն այս տեսակետից այսօր, քանի որ հարցը շատ պարզ է դրված, իրավաբանական անձը, որը որ պետք է ներկայանա Հագայի դատարան, դա կարող է լինել, ասենք, Հայաստանի Հանրապետությունը, որը կպատրաստի այն ֆայլը, որի վերաբերյալ ասվեց մշակութային ցեղասպանություն ֆիզիկական, նյութի եւ գույքի առգրավում Արևմտյան Հայաստանում, գենետիկական կորուստ եւ հայ ժողովրդի աճի կասեցում ամեն ուրեք։ Ուրեմն հայ ժողովուրդը կասեցված է, սեղմված է իր ռեզերվացիայի մեջ, որը այսօր կոչվում է Հայաստանի Հանրապետություն, սա այն քարքարոտ տարածքն է, որը պիտանի չէ գյուղատնտեսության համար, պիտանի չէ արդյունաբերության համար, որովհետև արդյունաբերությունը ծնում է թափոններ, եւ այդ թափոնները արդեն կազդեն բնակչության վրա։ Պիտանի չէ էներգետիկ ռեսուրսներ արտադրելու վերաբերյալ, որովհետև ատոմակայանը, որը գտնվում է Հայաստանի տարածքում, միշտ կարող է հանկարծ դառնալ պատրվակ միջոց ամբողջ հայ ժողովրդին այդտեղից քշելու, ինչպես Չեռնոբիլյան ատոմակայանը, որը որ պատրվակ հանդիսացավ այն ողբերգության, որը դուք գիտեք 1976 թվականին։ Ուրեմն մեր գլխին կանգնած են, բացի նրանից, որ այսօրվա դրությունը այսպիսին է, կան նաև դամոկլյան սրեր, որոնցից պետք է ազատագրվել եւ գտնել մի ճանապարհ, թե ինչպես դա անել եւ որն է դրա ճանապարհը։ Այսօրվա ուրեմն հաղորդումը նվիրված կլի դրան։ Ստուգել, փորձարկել, համոզվել այն բոլոր հայասերների նկատմամբ, որոնք անպագորգոր ընդունում են, ելույթ են ունենում, իրենց համար ճանապարհ են բացում քաղաքական արենայում ընտրությունների ժամանակ, կարճ ասած իրենց հարցերն են լուծում եւ միջազգային արենայում արդյոք հավատալ նրանց, այո, իհարկե կարելի է հավատալ, եթե անեք այս բանը, մենք կհավատանք ձեզ, ուրեմն նրանց առջև պետք է խնդիր դնել, բայց այնպիսի խնդիր, որոնք նրանք կարողանան լուծել ինքները, եւ մենք պարզապես ասենք, եթե դուք այդ խնդիրը չեք լուծում, հետեւաբար ձեր զգացմունքները կամ միջոցառումները մեր գլխի տակ փափուկ բարձ դնելու գործողություններ են։ Իհարկե, մենք չենք կարող խնդիր առաջարկել Ադրբեջանին, որը մշակութային կոթողներ է ոչնչացնում։ Չենք կարող նրան ասել եթե, որովհետև վստահ ենք, որ մենք չենք հավատում, որ նա չի կոտրի մեր մշակույթի բաները, որովհետև ոչ նրա վրա ՅՈՒՆԵՍԿՕ-ն կարող է ազդել, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ ՄԱԿ-ը, ոչ որևէ մեկը։ Հետևաբար վստահորեն կարող ենք ասել, որ այս հարցը փակված է։ Մենք հավատում ենք, որ Ադրբեջանը կոչնչացնի ամբողջ հայ կոթողները։ Մենք նաև հավատում ենք, որ Թուրքիան նույնը կանի։ Անկախ նրանից թույլատրվում է հայ տուրիստների մուտքը իրենց պապենական հողը, թե ոչ, այնտեղ մոմավառությունը կամ ազգային պարերի պարելը եւ աղոթները միևնույն է, Թուրքիան նույնպես կոչնչացնի հայ կոթողները, արդեն ոչնչանում են, դուք գիտեք, բայց այնպիսի լկտիությամբ, ինչպես ադրբեջանական զինվորներն էին կոտրում Ջուղայի խաչքարերը, իհարկե նա չի անի,
որովհետև գիտի Եվրոպա մտնելու հարց կա, բայց դա կանի շատ հանգիստ բամբակով կտրելով հայ ժողովրդի հիշողության վիզը։ Եվ 2004 թվականին, երբ որ Հայաստանում գնում էր այս հարցի վերաբերյալ խոսակցություններ, Ջեյմս Ռասելը ՅՈՒՆԵՍԿՕ-ի թերթի մեջ առաջի եւ երրորդ գունավոր էջի վրա այնտեղ տպված էր նրա խոսքերը, որտեղ հայտնվում էր, որ Թուրքիան այն պետությունն է, որը տիրություն է անում իր տարածքում գտնվող հնագույն հին մշակութային կոթողներին։ Ահա այսպես Ջեյմս Ռասելը, որին դուք գիտեք արդեն հայագիտական պատմական ամբիոներից եւ այլն, այս Ռասելը գրում է ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որ այսպես կլինի, եւ դրան հետևում են իհարկե աշխատանքներ։ Անի, ասենք, կոթողները թաքցվում, ոչնչացվում են բետոնե հաստ պատերի մեջ, եւ սա կոչվում է վերանորոգում պահում, մինչեւ դուք գլխի կընկնեք, պարզապես Անիի կոթողները կվերածվեն բետոնյա ժայռաբեկորների։ Ահա այսպես է լինում։ Ուրեմն հասկանալի է, որ Թուրքիան կոչնչացնի, Ադրբեջանը կոչնչացնի, նայեք տեսնենք ինչ անենք մենք։ Արդյոք գնանք նրա հետևից, որ հայ պահանջատիրությունը դարձնենք բոլոր երկրների խորհրդարանների սեփականությունը։ Դա հավերժ աշխատանք է։ Իտալացիները ասում են անverջ շարժիչ, պերպետում մոբիլե, որը որ չի կարելի ունենալ, որտեղ այդպիսի շարժիչ չկա, բայց կարելի է աշխատել այս ուղղությամբ, ծախսել միջոցներ, որպեսզի հնարենք այս մոդելը։ Բայց այս մոդելը չի աշխատելու, որովհետև այս մոդելը պարզապես 7-40-ի ժամանակ հանգուցյալի հարազատներին ցավակցական ակտեր են միայն, բայց գերեզմանաշինությամբ կամ վերականգնումով չեն զբաղվելու։ Ուրեմն նրանք, որոնք գալիս են ցավակցելու, մեր համակրանքը շահելու, նրանց առջև պիտի դրվի եթե հարցը եւ հետո հավատալ նրանց։ Ինչ հարց է դա։ Ուրեմն այսպես ցեղասպանությունը շարունակվում է այսօր մշակութային ջարդ, պահանջատիրության լադայլ է մտնում ինչ որ քվեարկություններ, ամեն ինչ մեր զգացմունքների դաշտում է։ Հայաստանի դատարկում, կենսամակարդակի անկում, ժողովրդավարական մեթոդներով անպայման ոչ լիգիտիմ իշխանությունների ստեղծում, որի փոփոխության վրա կամ որի քննադատման վրա կծախսվի ամբողջ հայ ժողովրդի եռանդն ու ուժը Սփյուռքում եւ Հայաստանում։ Այսպես նա զբաղված կլինի, որպեսզի պարզի այս նախագահը իսկապես շահեց ժողովրդավարական ընտրություններով, թե կեղծված է։ Իհարկե, արտասահմանական դրանք, որոնք խաղում են այս բարդ խաղը, միշտ մեզ կմատուցեն։ Այս նախագահը ընտրվել է, բայց կան խախտումներ եւ լիգիտիմ չի։ Կսկսվի մի ամբողջ փոթորիկ եւ հայ ժողովուրդը 4 տարի կզբաղվի խոսելով, բամբասելով, քննադատելով, ծրագրեր ստեղծելով, կուսակցություններ ստեղծելով, որպեսզի փոխի իշխանությունը։ Հերթական իշխանությունը նույն բանն է։ Ահա նրանք ստեղծում են հավերժական շարժիչներ մեզ համար, որպեսզի մենք զբաղվենք, բայց մենք չենք գնա այդ ճանապարհով։ Ուրեմն Հայաստանի քաղաքական դաշտի այսպիսի վարքը, որը հատուկ է ստեղծվում, որպեսզի ժողովրդի մեջ ժողովրդավարական ընտրություններ չլինեն։ Ժողովրդավարական ընտրությունների վերաբերյալ մի առանձին թեմա կասենք, թե դա ինչ է եւ որտեղից է գալիս։ Հատկապես Թալմուդի եւ Կաբալայի որ մասից է դրած, որը որպես այդպիսին միջոց տվյալ պետության մեջ առաջացնելու նման պատկեր, որպեսզի նա չկարողանա հասնել տեղ։ Մեթոդը պարզ է։ Ժողովրդավարական ընտրությունների միջոցով, կեղծումներով, ինչ որ ձևերով իշխանության բերել մեկին, որը ժողովրդի համար ընդունելի չէ։
դրա վրա ժողովուրդը կծախսի իր ներքին ուժը, էներգիան, եւ դա բավական է, որպեսզի այդ երկիրը չկարողանա քայլել քաղաքակրթության աստիճաններով։ Սա տեսականորեն, դրան կվերադառնանք։ Մենք վերադառնանք մեր եթեին։ Եթե Միացյալ Նահանգները իր նահանգներով, ֆեդերալ նահանգներով մեծամասնությամբ ընդունել են հայոց ցեղասպանությունը, ներառյալ նաև Կալիֆոռնիան, եթե Ֆրանսիան եւ եվրոպական երկրները, ինչպես նաև Կանադան, ընդունել են հայոց ցեղասպանության փաստը, նրանց առջև մինչև Հագայի դատարանի փաստաթղթերի հայտնելը եւ դատարանի որոշումը մենք կարող ենք դնել այսպիսի մի խնդիր։ Այսօրվա դրությամբ Հայաստանի, պատմական Հայաստանի տարածքների մի փոքր մասի վրա ես դիմումն եմ ձևակերպում արդեն ձեզ համար, որպեսզի դուք ընդունել լինի։ Տեղավորված է հայ ժողովրդի, հայ ազգի վերջին մնացորդները։ Մենք դիմում ենք գրում։ Այս մնացորդները ժամ առ ժամ, տարի առ տարի մաշվում են եւ աճ չկա։ Կարելի է հաշվարկել եւ նշել, թե երբ կվերջանա Հայաստանը։ Հետևաբար, Միավորված ազգերի կազմակերպության մեջ մենք ունենք միջազգային ստատուս, իրավունք գրանցված ենք։ Այս ստատուս քվոն միջազգային մակում պաշտպանելու համար առաջարկվում է հետևյալը։ Հայաստանի նկատմամբ, քանի որ այսպիսին է վիճակը, ստեղծել միջազգային առանձնահատուկ ստատուս մի քանի հիմունքներով։ Առաջին, հաշվի առնելով, որ հայերը ունենալով պատմականորեն մեծ հայրենիք, ժամանակի ընթացքում կորցրել են հողատարածքները, կորցրել են միջոցները, կորցրել են ժողովրդին, ազգին, քանակին, այսօր աճ չեն տալիս, վտանգի տակ է նաև այսօր միջազգային ստատուս ունեցող եւ ՄԱԿ-ի անդամ Հայաստանի Հանրապետությունը բնակչությունից զրկվում է առաջիկայում, նրա նկատմամբ կիրառել, որ այն պետությունները ոչ մեկից ոչ մի խնդիրք չունենք, որոնք ունեն իրենց տարածքում Հայաստանի նախկին քաղաքացիներ, Արևմտյան Հայաստանի կամ հայ ժողովրդի նախկին Թուրքիայի քաղաքացիներ, որոնք իրենց հայ են համարում, այս բոլորը իմի բերել եւ տվյալ պետությունների խորհրդարանների առջև դնել հարց, որ իրենց տվյալ պետությունում վճարվող թաքսերը որպես ոչ շահութաբեր ձեռնարկությունների ստատուսի տակ փոխանցվեն Հայաստանի Հանրապետության պետական բյուջեին։ Այսքան բան, ուրիշ ոչ մի բան պետք չէ։ Պետք մինչև հայոց ցեղասպանությունը կգնա այո կամ ոչ ընտրելով դատարանի որոշմամբ, տարածքային հարցը կվերանա, այսինքն կորոշի միջազգային հանրությունը թե ինչ, բայց այսօր ամենահրատապ հարցն է հենց հիմա, ոչ թե ընդունել, չընդունել խորհրդարաններում ցեղասպանության հարցը, այլ բոլոր երկրների խորհրդարաններում այս հարցը դնել, քվեարկել, որպեսզի տվյալ պետությունը իր մոտ գրանցի հայության քանակությունը եւ մտցնի ստատուս քվոյի ստատուսի տակ, որ հայ ժողովուրդը լինելով քաղաքակրթության ամեն ինչի հայրը այսօր գտնվում է ողբերգական վիճակում, պատճառները չքննել, ցեղասպանություն եւ այլն, դա պետք չէ, պետք չէ քննել երկրաշարժը ինչպես եղավ այսօրվա դրությամբ ՄԱԿ-ի տվյալները ինչ ունեն Հայաստանի վերաբերյալ, դա փաստ է, ինչ ունի immigration
ներգաղթի ֆայլերը դատարաններում, սա փաստ է, փախուստ հայրենիքից։ Այս բոլորը հանդիսանում են միջազգային արենայում ստանալու այդ ստատուսը եւ այդ ստատուսի համար պետք է մենք պայքարենք ու կաշառքով չէ, այլ պետք է դրվի, եթե դուք իրոք հայ ժողովրդի համար քայլեր եք կատարում ճանաչելու Թուրքիայի ցեղասպանությունը, դա մեզ այդքան չի հուզում եւ առայժմ դա միայն պետք է տեղափոխվի Հագայի դատարան։ Դուք հարգելի պետություններ, ձեզանից ոչինչ չի ուզվում, պարզապես դուք իրավունքի մեջ եք, եթե մարդկային է ձեր որոշումները, թույլ տալու, որ ձեր տարածքում ապրող հայերը ըստ իրենց կամքի, իրենց թաքսերը, որ վճարում են ձեզ, թող տեղափոխեն միանգամից Հայաստանի Հանրապետության բյուջե։ Միակ ազատագրումը մեր Հայաստանի Հանրապետության այս ճանապարհն է այսօր, որովհետև դրան կհաջորդի ներգաղթի, արտագաղթի կանգ առնելը, որովհետև ունենալով բյուջե Հայաստանը, որը արդեն 10 քանի տարի է, նրա բյուջեն 300 միլիոն դոլարից հազիվ հասել է 400-500 միլիոն, Գլենդել քաղաքի բյուջեի չափ է, պետք է զորք պայի, սոցիալական ապահովությունը ապահովի իր ժողովրդին, դպրոցները, բժշկություն տա եւ այլն։ Այն ինչ որ դարձել է այսօր ամբողջ սփյուռքյան խոսակցությունների առարկան, օգնել վերանորոգելու սա, փրկել որբերին եւ այլն, այս բոլորի դեմը պետք է առնի մեկ հարվածով։ Ստատուս առանձնակի տրվելու, որպիսի հայերը, որոնք ապրում են Ամերիկայում, 1 միլիոն տարեկան, եթե նրանք $1000 թաքսի ամբողջությունը չեմ ասում, որովհետև 1000, 2000, 5000, 10000, 40000, 50000, 100000 թաքս տվողներ կան, պարզապես ամեն թաքսից 1000-ից պակաս թաքս տվող չկա, չէ՞ ստեղ, ավելին կան, եթե ամեն հայ իր թաքսերը, որ տալիս է IRS-ին, Սենատը որոշում անի, որ այս թաքսերի թղթերը, որոնք լրացնում եք, հայը գրում է, այնտեղ գրում է, դուք փոխանցել ցանկանում եք Հայաստանի Հանրապետությանը հայերին, որտեղ անմիջապես գտնում են հայ քվոներն ու ձայները, այնտեղ ասում է, այո, փոխանցել, լրիվ կամ այսքանը, այդ կորոշվի հետո, եւ Հայաստանը կունենա ամեն տարի մի քանի միլիարդ, եւ հարկ չի լինի, Հայաստանի բյուջեն երկու մի քանի միլիարդը լի եւ կվերանորոգվեն մեր դպրոցները, խողովակները, կամուրջները, չասեք հանկարծ, կուտեն իշխանությունները այդ գումարը, ձեր ուղեղի մեջ արդեն ворթ է դրած, որպեսզի Հայաստանի բյուջեն հանկարծ 300-500 միլիոնից չանցնի եւ ինքը միայն աղքատության մեջ տապակվի։ Չասեք այդ բանը, մեզ պետք է տարեկան մի քանի միլիարդ հայ ժողովրդի քրտինքը Սփյուռքում առանց իրեն վնասելու, պարզապես մարդկության, բարոյականության, արդարության հիմունքներով տալ Հայաստանի պետության բյուջեին եւ ձեզանից չպահանջել ոչինչ, պարզապես դուք գիտեք, նույնիսկ ձեր կամքից անկախ, միևնույն է դա գնալու է, ուրեմն ստեղծել իրավական մի փաստաթուղթ միջազգային արենայում Հայաստանի պետության դիմումով մեր վիճակը այսպիսին է, չենք կարողանում, ահա ամեն ինչ, դրեք մեր հարցը, քննարկեք, թույլ տվեք, որ հայը, որ ապրում է ձեր պետության մեջ, իր աշխատանքի մի մասը թաքսի ձևով, հարկի ձևով, փոխանցի հայկական բյուջեին։ Եթե այս պետությունները, նորից եմ ասում, առանց կաշառքի եւ դրամ ծախսելու, ազնվորեն կքվյարկեն այս եթեի դեմ, այս օրենքը կընդունեն կամ թույլ կտան, մենք կհասկանանք, որ գործ ունենք ազնիվ քաղաքակիրթ պետությունների հետ։ Եթե նրանք չեն ընդունի, մենք կհասկանանք, որ պարզապես նրանք էլ են ջարդում ջուղայի մշակութային կոթողները,
պարզապես ոչ թե երևում են մուրճերով, այս ինչպես տեսա պաստառի վրա, այլ պարզապես լցնում են հեղուկ, հեռանում են եւ ասում են այս հեղուկը պաշտպանելու համար է այս քարը, ասում եմ մի քանի տարի քարը փոշի է դառնում ու դուք չեք իմանա որ այդ հեղուկը ասենք կամ այսօրվա շարժումները հայոց ցեղասպանությունը ընդունել, պանջատիրությունը ընդունել, դա ժամանակի մեջ ընդունված ասիդներ են, մենք չենք ուզում ասիդի արժանանանք, մենք ուզում ենք, որպեսզի ոչ թե Ադրբեջանի նման այսօր մուրճով ջարդեն մեզ, ոչ թե տարիների մեջ փոշիացնեն այս հարցը, այլ այսօր, եթե դուք մեզ սնունդ եք տալիս այդ հոգևոր արժեքի համար, որը մենք շնորհակալություն ենք հայտնում մեր թերթերով հեռուստատեսությամբ, բայց նաև դրվում է այսպիսի թույլ տվեք, որպեսզի հայ ժողովուրդը Սփյուռքում ապրող իր հարկերի մի մասը տա իր պետականությանը եւ ընդունեք դրա համար համապատասխան միջազգային որոշում հարկ եղած դեպքում կամ պետությունները թող սա դնեն իրենց խորհրդարաններում մինչև հարցը կմտնի Հագայի դատարան ուրեմն այս էր մեր թեման եւ ուղղվածությունը հայոց ցեղասպանությունը եւ պահանջատիրությունը վերացնելու եւ այն չշահարկելու համար անverջ, անդադար, այլ վաղը, մյուս օրը, մի ուղի բացել, ազատ ուղի եւ հարցը դնել այսպես։ Առանց վնասելու Սփյուռքում ապրող հայի կենսամակարդակին, նրա երեխաների դաստիարակությանը, կամ նրա հաճույքներին նույնիսկ չվնասելով, այսպես որպեսզի այս բեռը, որ կրում է ամբողջ հայ ժողովուրդը, իր աշխատանքով փակվի, միայն պետության գլուխները թող մարդկայնորեն մոտենան այս հարցին եւ մեզ խոսքեր չտան, ինչ որ ուրիշ զգացմունքներ չցանեն, այլ իրենց գրպաններից մի մասը տեղափոխեն հայկական պետականության բյուջե, իսկ գրպանի պարունակությունը հայ ժողովրդի վճարումներից է գալիս։ Այսպես է հարցը։ Դուք ուրեմն հիմա մասնակցեք այս հարցի վերաբերյալ, արդյոք ճիշտ է ուր գնալ, ինչ կարելի է անել։ Դուք եթերում եք, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ, պարոն Ստեփան։ Բարև ձեզ։ Նախ, չգիտեմ այս ժամը պատահական ես, բացի դուք այս ժամը իրանություն եք եթերում լինելու, ինչ է պատճառը չգիտեմ, նախ դա հարցը մի կողմն է։ Մյուս կողմը ձեր առարկայական ծնտերը գերագույն այսպես նպատակներ է հետապնդում, դուք դե կուտը տվեցիք, դա պիտի ցանվի, դա պիտի աճի։ Ես պարզապես իդեալական գաղափար է, գործնական եւ իդեալական հարցնային պլատ եւ շատ արագ գող։ Կարծեք աշխարհի ամբողջ ազգի տրամարությունը մենք ամենջապես այդ պրոգնոստիկ ձևով կզգանք, թե մեր նկատմամբ ինչ ունեն։ Բայց ես կուզեի ավելի գործնական է, ստեղում այստեղ հիմա, ինչպես անենք։ Գործնական քայլը ինչ է, ասորվային սկսելու գործնական քայլը։ Օրինակ, սկսենք հավաքվել, դիմել, մեր կառավարության, նրանց արտնասնել, չգիտեմ, ձայնը ուր կհասնի, ով ինչպես կվերլուծի, խմբարներ կսկսեն առաջանալ, գաղափարների լիդերության հարց կսկսի, մի խոսքով կսկսի անխմորումը, որ հազարամյակներով գալիս է մեր ժողովրդի մեջ։ Ուրեմն կարծում եք ուղին ճիշտ։ Լսում եմ։ Բայց ես ձեզ եմ ուղում, բայց դուք իհարկե ժողովրդին պետք է ուղղեք, գործնական այդ գաղափարը վերջացած է, ուրեմն դա վերլուծելու պետք չկա։ Շնորհակալ եմ։ Ունեք էլի բան ասելու։ Եթե կուզեք դիալոգի մեջ մտնենք, բայց չգիտեմ, հիմա։ Եթե բան նորից կմիանաք, մենք 15 րոպե ժամանակ ունենք։ Շնորհակալություն։ Ուրեմն նայեք այս հարցը քննարկել, ասել այո կամ ոչ, կարող է լինել հայ ժողովրդի մեջ մեկը, որ ասի ոչ։ Ես ասեցի Սփյուռքում ապրող մարդու հայի հաճույքներին չկպչել, երեխաների չկպչել, նրա ծախսերին չկպչնել, այլ այն գումարը, որը միշտ ամերիկյան պետությունը թաքսերից ձեր կարող եք non-profit մեկ գործի վրա, բարի գործի վրա եւ IRS-ը կասի
այդ գումարը, որ ինձ էիր տալու, դու իրավունքի մեջ ես միանգամից փոխանցել այնտեղ։ Ոչ քո շահերին չի կպտում։ Հիմա հարկավոր է մենակ, որ դա մեր ձեռքը չէ, այսինքն ով որ հարկ է վճարում այստեղ, նա չի կարող դա որոշել ինչ անել։ Ուրեմն մեզ պետք է, որ ամերիկյան իշխանությունները որոշում բերեն, որ այսպես կարող է լինել, եւ դա ի կատարած է։ Այսինքն հայ ժողովուրդը միայն դիտողի դերում է, առանց վնասելու իրեն։ Ես չեմ ասում լրացուցիչ հարկերի տակ մտցնել Սփյուռքում ապրող հայ ժողովրդին։ Ոչ։ Ընդհակառակը, նույնիսկ կարելի է մտցնել այնպես, որ այստեղի ապրող հայ ժողովուրդն էլ իրավունք ունի զեղչերով վճարել, բայց դրա մասին չխոսենք, որտեղ այլ հարցեր կառաջանան։ Գոնե այն, որ պարտադիր մուծվում է, այդ մուծումներից, եթե ոչ բոլորը, գոնե մի մասը ամերիկյան պետությունը հատկացնի Հայաստանին, առանց քննարկելու Հայաստանին, Արցախին կամ տարածքաշրջանին տրամադրվելիք մարդասիրական օգնության չափը տարեկան այսքան Հայաստանին, այսքան Սենեգալին, այսքան բան։ Հայերի համար այդ հարցը հանվի բյուջեից քվեարկելու տրամադրության, այլ անմիջապես դրվի IRS իր տողի վրա Հայաստանի համար առանց քննարկում Սենատում եւ հաստատում պրեզիդենտի կողմից այսքան գումար, հայից ստացած գումար տեղափոխել այնտեղ։ Մի քանի միլիարդ պետք է հասցնել։ Այսօր եթե ամբողջ հայ ժողովուրդը հավաքվի, ինչպես Հայաստան հիմնադրամ ունենք, չէ՞, տեսեք քանի տարի է, տեսեք ինչ է կատարվում այնտեղ։ 5 միլիոն, 6 միլիոն, այսօր առավոտյան ակշնով մի ռելիստե տուն էր ծախում Փասադինայում և հայերը մասնակցում էին այս տան 5300 square feet գներին առնելու ցանկությամբ։ Ես կտամ 2 միլիոն, ես կտամ 3 միլիոն, 4 կտամ, նույնիսկ մեկ ասեց 12, պատկերացրեք, հայ ժողովուրդը ունի, թաքս է տալիս, միլիոնատերների ցուցակ հայտնվեց այդ օրը, բայց մեկ տան արժեք չի հավաքվում ամբողջ տարվա ընթացքում։ Իսկ այս ճանապարհով արդյոք մենք տեղ կհասնենք։ Իհարկե ոչ։ Ինչ միլիոնների մասին է խոսքը, 10, 20, 30, եթե հայ ժողովուրդը տարեկան Սփյուռքից հավաքի այսպիսի եղանակներով $100 միլիոն ասենք տարեկան, դա ձեզ շատ կուրախացնի, որովհետև սկզբից հավաքեցին 3, հետո 5, հետո 7, հետո Քրկ Գրիգորյանը դրեց էլի 5, դառավ 12, հետո բարեգործականը դրեց 1 միլիոն, դառավ 13, հետո անցած տարի այդպես էր, այս տարի 8 միլիոն, նորից գն։ Այս ինչի մասին է խոսքը։ Այս վերքի վրա, հայոց պահանջատիրության, Հայաստան պահելու վրա, ինչ 7 միլիոն, ինչ 10 միլիոն, ինչ 70, ինչ 700 միլիոն, միլիարդներ են պետք։ Ինչպես ստեղծել դա։ Կարելի է ստեղծել այսպիսի ձևերով։ Ինչպես ասենք, ՅՈՒՆԵՍԿՕ-ն գնաց, Ադրբեջանը ջարդեց, Ֆրանսիան ընդունեց մեր ցեղասպանությունը, Բելգիան հերթի է կանգնած։ Ռուսաստանն էլ շատ լավ է մեզ հետ։ Արդյոք սրանք խոսակցություններ են, որը վերքի վրա ոչինչ, եկեք զբաղված ենք տարեկան 7 միլիոն, 8 միլիոն հավաքելով Հայաստան հիմնադրամում, որպեսզի խողովակաշար։ Սա ինչ պատմություն է, երբ այնտեղ, ահա այս խնդրի մեջ, որ ես ձեզ ասացի, կա 3 միլիարդ, աշխարհի մասշտաբով ասեմ նույնիսկ, եւ ավելին, իսկ 3 միլիարդը հայկական 10 պետություն կպայի այսօրվա նման, առանց դիպչելու հայ ժողովրդի գրպանին, առանց դիպչելու, միայն հարկավոր է սա մտցնել նախ մեր գիտակցության մեջ, հետո այն մարդկանց եւ այն գործողությունների մեջ, որոնք դառնան իրականություն, մինչև ցեղասպանության ընդունումը, մինչև պահանջատիրության, որովհետեւ այսօր ապրել է պետք, երեխաներին կրթել է պետք, Հայաստանը պահել է պետք, այս օրենքի կամ ստատուսի առաջացումը կամ հարցը, այսօր մեզ ամենից առաջ պետք է, եւ մեզ պետք չեն փարիսեցի պետություններ, որոնք իրենց Եվրոպա չմտնելու կամ չմտնելու, որոնք պայքարում են, որպեսզի թուրքական
քաղաքակրթությունը ճակերտավոր չթափանցի Եվրոպա եւ մենք դառնում ենք այս քաղաքականության ինչ որ հետևորդները եւ ծափահարողները։ Մեզ պետք են հստակ ուղղություններ եւ հստակ գործողություններ։ Ահա մի հստակ գործողություն, ոչ ոք չի վնասվում։ Շահում է հայ ժողովուրդն ու պետական իր իսկ դրամն է նա ուղարկում։ Խնդրեմ դուք եթերում եք։ Մի քիչ բարձր եթե կարելի է։ Դուք ոնց որ արտահայտում եք իմ մտքերը, ես սրանից մի 6 ամիս առաջ ուզում եի հենց այդ հարցի վերաբերյալ, բայց իմ առողջությունս քայքայվեց շաքարախտ բարձրացավ ու չկարողացա։ Շատ շնորհակալ եմ այդ մտքի համար։ Դա միակ փրկությունն է հայ ազգի։ Միակ ճանապարհը։ Ուրիշ ճանապարհ չկա։ Եթե մեկը ձեզ մի ուրիշ ճանապարհ ցույց կտա, դա կտանի կամ ճահիճ, կամ կհանի անտառ։ Եթե մեկը ձեզ ասի գնանք անտառ մորի հավաքենք, այստեղ շատ մորի կա, վաճառենք եւ փրկենք հայությանը, չշեղեք ճանապարհից։ Չկա այդպիսի բան։ Տարեկան 7-10 միլիոն կարողություն կա, փաստված է 10 տարի, որ Հայաստան հիմնադրամը դրամ չի կարող հավաքել։ Ինչու՞ն չեն պատասխանում։ Ուտում են, չեն ուտում, կերան, չկերան, մի կողմից ասում են չտակ, անվստահելի են, մի կողմից ասում են տան, այս խաղերը դրեք մի կողմ, փակեք այս երևույթը։ Հարցը դրեք հիմա այսպես, Հայաստանի քաղաքական գործիչներ, այսօր ինչին հավատաս այս հաղորդաժամով գնաց, հարցը դրվեց, պետք է ստեղծել հարցապնդում միջազգային մակին, դնեն քվեարկության, պարտադրեն նույնիսկ կամ դնեն ռեզալուշը, որ պետություններն են միանում Հայաստանի ստատուսին, իրենց երկրների հայերի հարկերը տեղափոխելու պետբյուջե։ Նրանք թող մոտիկանան եւ այդ միջազգային փաստաթղթի տակ ստորագրեն։ Մենք Ֆրանսիա, մենք Բելգիա, մենք Կանադա, մենք Ամերիկա, մենք Իտալիա ստորագրեն, ռուսներ ստորագրեք, մեզ պետք չեն ձեր խոսակցությունները։ Մեզ պետք են, որ դուք այդ միջազգային օրենքը, որը հատուկ ստատուս է ստեղծում Հայաստանի համար, որը այս պատճառներով գտնվում է այսպիսի վիճակում եւ կարմիր գրքի մեջ հայտնված ազգ է, ավելի քիչ քան Աֆրիկայի ցանկացած նորագույն ցեղերն ու ժողովուրդները, ավելի քիչ քան որևէ ազգ, բայց ավելին քան որևէ ազգ իր հարյուրավոր միլիոնավոր ժողովուրդներով։ Ահա այսպես պետք է գնահատել։ Ով է Հայաստան, ով է հայ ժողովուրդը, ինչպես եք վարվում նրա հետ։ Չէ որ նա հիվանդ է այսօր։ Դուք նա հիվանդ է, դուք խնձոր բերելու փոխարեն ծաղիկ եք բերում նրան։ Մեզ որոշումներ պետք չեն, մեզ պետք է խնձոր հիվանդին։ Խնձորը հարկերից տվեք եւ որոշեք թե ինչ եք անում։ Այսպես։ Շնորհակալություն։ Խնդրեմ եթերում եք։ Հալո։ Այո, լսում ենք։ Բարև գունդ։ Բարև ձեզ։ Ես ավելի կոնկրետ մի առաջարկ ունեմ։ Փոխանակ հասնելու Հայաստանի Հանրապետություն յուրաքանչյուր երկրում ապրող հայությունը, որ ոտքի կանգնի եւ իր իշխանությանն ասի, մեր դված տաքստերից այսքանը ոչ, դուք սխալ եք ասում, ասեմ ինչի համար։ Երբեք ոտքի չկանգնեք, փողոցներ դուրս չգաք, չխապնվեք, ցույցեր չանեք, դուք հարկատու եք, ձեր նկատմամբ որոշումները ձեր ձեռքին չեն, դուք չտարվեք դրանով եւ այսպեսի կոչ չի արվում։ Սա ընդամենը մեկ դիմում է պետականության կողմից Հայաստանի, դիմում, որի մեջ ձևակերպված են այս իմ բոլոր ասածները, բայց ավելի մանրակրկիտ փաստերով եւ խնդրագիրք դիմում է, որ հարցը դրեք եւ այսպեսի ելք թող ունենա, կձևակերպվի համապատասխան ատյաններում քարտուղարությունով եւ ՄԱԿ-ը կասի կդնենք քննեն, այնպես ինչպես ենք հիմա ենք քննում, եւ Հայաստանի նկատմամբ մի որոշում, որ այն ազգերն ու ժողովուրդները, որոնք ունեն պետություն, որոնք ունեն միջազգային ստատուս, գրանցված են ՄԱԿ-ում որպես իրավաբանական անձ, եթե նրանց ժողովրդից ազգից 30%-ը դուրս է իր պետությունից, ինչ եւ ինչ պատճառներով, ապա այսպիսի ստատուսը նրանց հասնում է, 40%-ն է դուրս,
Չգիտեմ ինչ կորոշեն իրանք։ Դրանով պետք է նայել, որ իրավահավասարություն ստեղծվի միջազգային պայմանագրերից։ Միգուցե մի պետություն էլ կա ստատուսի մեջ, որի 50%-ը դուրսն է, չգիտեմ դա ինչ պետություն է, եւ նրա ժողովուրդն էլ, որը դրսում է, թող taxpayer-ը իր պետությանը օգնի, չէ որ նա էլ վատ վիճակում է։ Ուրեմն, այսպես պետքա դրվի։ Մարդկություն, հավասարություն, արդարություն, սրա օրենքը եւ հանկարծ կպարզվի, որ Հայաստանը իրոք համապատասխանում է այդ օրենքին, ոչ թե Ադրբեջանը կամ Թուրքիան կամ Եգիպտոսը կամ Իտալիան։ Ուրեմն հարցը պետք է դրվի այնպես, որպեսզի հատուկ մշակված է Հայաստանի ողբերգական վիճակից ելնելով։ Մեզի պետք էին երկրաշարժի բեռները։ Հետո մեր Գորբաչովյան ափեղ-զպեղ խոսակցությունները, որ հայերը թալանում են եւ զբաղվում են դիակողոպուտով եւ այլն։ Բայց պետք է հենց այնտեղ, որ ձեզ ասեցի այն ժամանակ, որ Ռիշկովը գար եւ բյուջեից սովետական միության ամբողջ աղետի զոնայի ամեն ընտանիքները հաշվի առնեին ցուցակ եւ ասային. «Ահա քեզ 50,000 սովետական ռուբլի դոլար պետք չի։ Կառուցիր քո տունը, դու էլ հաշվի, ոչ թե ստեղծել ծաղիկների կամ դագաղների մի հատ ինչ որ երևույթ ու փախչել հետագայում ու թողնել ժողովրդին մինչև այս վիճակում։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, թե իրականը եւ կեղծը որն է։ Դրա համար այս հարցը շատ կարեւոր է մեզ համար։ Այս հարցը, բայց տեսեք ինչ ասեց դուրս գանք։ Ոչ, դուք տեղներումդ նստեք։ Երբ որ դուք ինքներդ կա resolution-ը, որ եթե դու քեզ հայ ես համարում, ապա թղթի մեջ IRS-ի եւ հաշվապահությանը այնտեղ կա Հայաստանի բյուջեին դու կարող ես։ Միգուցե մի հատ սևական կամ լատինել է ուզում Հայաստանի բյուջեին տալ։ Ինչ գիտես, ստատուս է։ Ուրեմն թող նա ինքը ընտրի, բայց մենք հո գիտենք ինչ ենք ընտրում։ Եթերում եք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Ես ցանկանայի ձեր կողմից գործնական քայլերը պատմեք կամ ասեք մեզ մեր պետության նկատմամբ ինչպես պետք է սկսել։ Շնորհակալություն։ Ուրեմն սկսել է հետևյալն է. ես խոսում եմ, ես մեկնաբանում եմ, ես խելքի մոտ բաներ եմ ասում, երևի, չգիտեմ։ Այս հաղորդումները լսում եք դուք, լսում են բոլորը, public է, ես ժուրնալիստ եմ, չէ՞, նաև։ Հետևաբար իմ հաղորդումները ձևակերպեք։ Հայաստանը լսում է ինչ որ մեկի ականջը կընկնի, չէ՞, պրեզիդենտին կամ դուք եք հանրությունը։ Եվ այս խոսակցությունը դարձեք ձեր առօրյա խոսակցություն։ Սրանով կիսվեք, սրանով փնտրեք ճանապարհները, սրանով ազդեք Հայաստանի վրա։ Դիմում գրողը Հայաստանն է լինելու, հիշեք։ Ոչ մի կազմակերպություն Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Եվրոպայում եւ այլն, դրանք հասարակական կազմակերպություններ են, միավորված ազգերում չեն ներկայացնում ստատուսներ, չունեն, իրավական անձեր չեն։ Իրավական անձ է պետությունը եւ ճանաչվում է իրավական անձ։ Պետությունը կարող է միայն դատի տալ մեկ այլ պետության, պետությունը կարող է պահանջել, պետությունը կարող է խնդրել միջազգային հանրությունը ՄԱԿ-ից հարցեր դնել, պահանջել, խնդրել, ուրիշ ոչ ոք։ Հետևաբար մեր գործնական խնդիրն ինչ է։ Մեր պետությանը, մեր Հայաստանի պետությանը այս գաղափարը նետել, ասենք Հագայի գաղափարը արդեն աշխատում է։ Մեզ պետք չեն ցեղասպանության այսօրվա մնացած ամբողջ պատմաբանների հետազոտությունները բանը, դա խաղեր են կխաղանք, բայց այսօր մեզ պետք է մի քանի միլիարդ շտապ Հայաստանի երակի մեջ եւ ոչ ծաղիկներ, նորից ասեցի, խնձոր է պետք երակի մեջ, կաթիլային պետք է միացնել Հայաստանին, ոչ թե ուտացնել, մարդը հիվանդա չի կարում մարսի, դուք հետևաբար գիտեք, որ միացնում են կաթիլային ենք փորձում միացնել, եւ ոչ թե խորոված քաբաբ տանեք, հիվանդի մոտ դնեք, թեկեր, գիտես, Սփյուռքից եկավ, շատ համով է, մարդը մարսողություն չունի, մտածում է շուտ ոնց փախնի տեից եւ այլն, ուրեմն կաթիլային միացրիր, կյանքը գքաբրեն, մեր գործը սա է, ուրեմն եկեք սրանով վերջացնենք, մենք կհանդիպենք վաղը, չնայած թեման կլինի ուրիշ, բայց գնացեք խորելու մտածելու այս առիթով, որպեսզի կարողանանք օգնել մեր ժողովրդին, մեր պետականությանը եւ մեր հարցերը լուծել, մեր ձեռքով, մեր գրպանով, բայց միայն տվեք մեզ որոշումները դե։ Ուրեմն բարի գիշեր չեմ ասում,
Ստեսություն ձեզ, մինչև վաղ առավոտ ժամը 10։